Ստացիր բոնուսային 4 Toyota Camry և 25 iPhone 11 Pro. Աջարաբեթ KTM. Նուբարաշեն քրեա կատարողական հիմնարկի դատապարտյաների տեսակցության սրահների վերանորոգման գործընթացից ժողովուրդ օրաթերթի նոր մանրամասներն հայտնի դարձել։ Գրել էինք, որ տեսակցությունների սրահը վերանորոգվել է քրեական հեղինակության կողմից 2015 թվականին, իսկ ահա պարզել ենք, որ այդ ժամանակահատվածում քրեա կատարողական վարչության պետ է եղել Արթուր Օսիկյանը, իսկ ահա Նուբարաշեն կալանավայրի պետը Ռուբիկ Ստեփանյանն է եղել, որը այժմ ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր է։ Մասնավորապես գրել էինք, որ Նուբարաշեն քրեա կատարողական հիմնարկում տարիներ առաջ վերանորոգված տեսակցությունների սենյակները իրականում նորոգել է թաղային հեղինակություն Հարություն Առաքելյանը, Համիկը, որին անցած ամիս սպանեցին Դոն Կիխոտ ռեստորանի տարածքում։ Հիշեցնենք, որ Առաքելյանն այդ սենյակները նորոգել էր հանուն իր ընկերոջ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում պատիժը կրող քրեական հեղինակություն Ներսես Մելքոնյանի, սակայն հիմա պարզվում է, որ քրեակատարողական հիմնարկի ղեկավարությունը կամ ԿԿ ծառայությունը այդ սրահների նորոգման եվրոպատուհանների տեղադրման համար պետական բյուջեից գումարներ է ստացել։ Հավելենք, որ մեր այս հրապարակումից հետո Երևանի քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ։